Մեծ պահքի 4-րդ կիրակին Իրանունը ստացել է այդ օրն ընթերցվող հանիրավտնտես առաքից, որը ներկայացվում է Ղուկասի ավետարանում։ Այն բազմաթիվ մեկնաբանություններ է արժանացել։ Սա նորից մեր մասին է, յուրաքանչյուրին էս, որտեղ ամեն մեկից տված է մի տնտեսություն։ Մեկին եկեղեցու տնտեսություն, մյուսին ընտանիքի տնտեսություն, այն մյուսին բանակի, մյուսին երկրի, ամեն մեկս տնտեսներ ենք Աստծո կողմից տրված։ Եվ յուրաքանչյուրիցս միշտ ոչ միայն պահանջվում է օրենքի սահմաններում, այլ նաև մեր խղճի մոտ։ Ինչպիսին ենք մենք վարում այդ տնտեսությունը, որ Աստծո կողմից տրված է։ Իհարկե ամենամեծ տնտեսությունը դա մեր կյանքն է, որ Աստված տալիս է մեզ այդ կյանք այդ ժամանակը, որպիսի արարենք բարիք, ստեղծենք մարդկանց համար սիրո երկիր, բարության, ողորմածության։ Առակը խորագետ տնտեսի մասին է, որը իմանալով, որ շուտով հրաժեշտ է տալու իր աշխատանքին, նվազեցնում է տիրոջ պարտապանների պարտքերը և նրանց բարյացակամությունն է շահում։ Իսկ տերն իմանալով տնտեսի հնարամտության մասին, գովում է նրան և ներում։ Անիրավ տնտեսի կիրակիին մի փոքր նաև սխալ հասկացողություն կա, որ երբ ասվում է, թե և տերը գովեց տնտեսին, տնտեսի անիրավությունը գովելի չի, երբ որ մենք մի բարի գործ ենք ուզում անել ուրիշի հաշվին, մեր գործատուի հաշվին, ոչ թե մեզանից, այլ ուրիշի, դա միշտ եղել և մնում է պախարակելի։ Ուրեմն, անիրավ տնտեսի առաքի միջի հերոսի արածը, դա պախարակելի առարք է։ Տերը գովում է մարդու խորագիտությունը, որ բոլոր դժվար վիճակներում էլ մարդը պիտի մտածի դուրս գալու, բայց լույսի որդիների կերպով։ Առակը պատմելիս Հիսուս ասում է, որ այս աշխարի որդիներն ավելի հնարամիտ են, քան լույսի որդիներն իրենց սերնդի մեջ։ Այս աշխարի զավակները խորագետ են, այս աշխարի զավակները ամեն ինչ անում են ունենալով միտք, բայց իչարն են գործադրում։ Ինքն ասում է լույսի որդիներ, դուք այս աշխարի որդիներից սովորեք հմտություններ, որոնք գործադրեք ի բարին, արարեք լավը։ Հավատարիմ լինել փոքր բաների մեջ։ Սուրբ Գայանե վանքում օրվա առակը մեկնաբանում էր տեր Ռուբեն Վարդապետ Զարքարյանը, իր քարոզում հայր Սուրբը հիշեցրեց հավատացյալներին, որ մենք էլ Աստծո տնտեսներն ենք։ Ոչ միայն ունենք մտավոր հարստություն, ուտակված, այլ նաև ունենք հոգևոր հարստություն, ուտակված։ Տերենք օգտագործում ենք համանթանուր բարիքի համար, թե ինչպես առակի մեջ է ասվում, այս աշխարի որդիների պես միայն վատնում ենք և օգտագործում ենք մեզ համար, մեր բարիքի համար, մեր մեկուսի երջանկության համար։ Եթե մենք հավատարիմ չենք այն արժեքներին, որոնք կուտակվել և փոխանցվել են մեզ, ոչ միայն կորցնելու ենք և կորցնում ենք այդ արժեքները, այլ նաև պատասխան ենք տալու դրա համար Աստծո արքայության առաջ։ Հայր Սուրբը հորդորեց Սուրբ գրքից սովորել իմաստությամբ տնորինել բոլոր շնորհները՝ տաղանդը, ձիրքը, ընդունակությունը, դիրքը, նաև դրամը բարի արդյունք ստանալու համար։ Առաքի վերջում կարդում ենք, ոչ մի ծառա չի կարող երկու տիրոջ ծառայել, որովհետև եթե մեկին ատի, մյուսին կսիրի, կամ եթե մեկին մեծարի, մյուսին էլ կարհամարի։ Հոգևոր հայրերը շեշտում են, որ մամոնան պետք է միայն մեր սպասավորը լինի, ոչ թե կուրքը։ Հիսուս ասում է, այդ անիրավ մամոնայից ձեզ բարեկամներ արեք, ներդրում արեք, միևնույն է, մենք բոլորս պետք է աշխատենք, պետք է բարիք ստեղծենք, ավետարանը երբեք հարստությունը չի փնովում, երբեք նյութական արժեքները չի ստորադասում, ընդհակառակը, այդ դրանք պետք են, որպեսի մենք երկնքում գանձեր ունենանք, և օրինակները լեցուն են մեր աչքի առջև։ Ինչպես են կառուցվում մեր հոգևոր տաճարները, որպեսի դրա մեջ մեր կառուցվեն մեր մարդկային տաճարները, ինչպես են կառուցվում մեր կրթական օջախները, որպեսի մենք կրթվենք և դառնանք ուրեմն
գիտուն մարդիկ, լուսավորյալ մարդիկ, ինչպես են կառուցվում, ուրեմն պաշտպանական համակարգերը, ուրեմն դրամ է պետք, հարստություն է պետք, արժեք է պետք, ուղղակի այդ արժեքը պետք է ընդհանուրի համար, համընդհանուր բարիքի համար, հայրենիքի համար. Տնտեսի Կիրակին հաստատում է, որ հավատարմությունն ու պատասխանատվությունը մեր կարևոր հանձնառություններն են։ Իր քարոզն այս խոսքերով եզրափակեց Հայր Ռուբեն։ Անուշ Արաքելյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական Կյանք։